Բաստուր մից քաշեք, իմ ձեռով եմ սարքել։ Էն սուջուխից էլ կքաշեք, էլի իմ ձեռով եմ սարքել։ Քաշեք, քաշեք, մի ամաչեք։ Էն երշիկից էլ քաշեք, էդ էլ եմ իմ ձեռով սարքել։ Գուգո ջան, էս երշիկի, սուջուխի ու բաստուրմի վրա ոսկեղենիկ հայերենով գրած ա բեկոն պրոդուկտ։ Էդ ո՞նց եղավ, որ դու ես սարքել։ Արա բա մոռացել եք, որ ես բեկոնում եմ աշխատում։ Այ դու մի։ Մենք քո կենսագրությունը քեզնից լավ գիտենք, ախպեր։ Մի մոռացեք, որ մենք նույն դասարանում ենք մեծացել։ Արա, բայց հիշում եք, որ խաղալիք զենքերով ու դիմակներով մտանք դասարան ու բոլորի վախը բռնեցինք։ Հա, սաղ երեխեքը մտածին գողեր ենք, իրանց տերևի բուլկու փողերը հանին մեզ տվին։ Ամենածիծաղալուն այդ դասարանի դասատուի դեմքն էր։ Նենց տպավորություն էր, որ ոչ թե գողեր էին մտել, այլ կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունից ստուգողներ։ Դա հիշում եք, որ մտանք քիմիայի դասարան, սաղ նյութերը խառնինք իրար, սարքինք Հիրոսիմա, Նագասակի։ Մի րոպե։ Էդ ճապոնացի ֆուտբոլիստ չի։ Էդ քո ասածը Հիդետոշի Նակատան ա, իմ ասածը քաղաքներ են, ախպեր։ Արա, ամենախնդալուն է դասատուի դեմքն էր։ Նենց էր սևացել, որ կարայր հագտեիր գնայր պանիխի դարա։ Արա, բայց ամենահիշվողը էն էր, որ տնօրենի սենյակի պատուհանները ջարդեցինք։ Հիշում եք, ոնց էր քֆուր տալիս ու գոռգոռում վրեքս։ Նենց տպավորություն էր, ոնց որ Հայաստանի ֆուտբոլի հավաքականի խաղն ա նա։ Արա, տղես, էս խի՞ չես գալիս մի հատ հորդ իրա ընկերներով հանդերձ պաչես։ Լավ էլի, պապ, տրամադրություն չունեմ։ Արա, նենց գիտես մենք տրամադրություն ունենք, ուղղակի բառեր էինք հիշում, խնդում-մնդում էինք։ Արի մի հատ պաչեմ, արա։ Լավ էլի, պապ, ասում եմ տրամադրություն չունեմ։ Արա, լարիս դե տնեմ ինչ ա եղել։ Պապ, օրինակ եղել ա, որ դասարան մտնեք դիմակներով ու բոլորին վախացնեք։ Ոնց ասեմ, տղես, եղել ա, ոնց չի եղել։ Как раз հենց նոր էդ էինք հիշում ու խնդում։ Իսկ օրինակ քիմիայի դասարանը պաժառ կաք։ Արա, էս լակոտին նայ, որ մտքերս է կարդում։ Թե դռան հետևից լսում էիր ինչ ենք խոսում։ Էդ էլ ենք արել հետո։ Իսկ հեչ տնօրենի սենյակի լուսամուտները ջարդած կաք։ Հա, տղես, ոնց չկանք։ Ինչ ասիր արել ենք, հետո, հետո, հետաքրքիր է, հետո նա, հետո։ Հետո էն, պապ ջան, որ քո ընկերների պատճառով ինձ դպրոցից հեռացրել են։ Կլինի էլ մեր դպրոց չգաք, մեծ մարդ եք, չեք ամաչում։ Արա, բայց վրոձի դիմակներով ենք եղել, ոնց են ճանաչել։ Արա, ախպեր, մի մտածի, վաղը տղուս դպրոց կգնա։